Բարև ձեզ, սիրելի արաբկիրցիներ, կներեք ուշ մոտենալու համար։ Ես կխոսեմ շատ կարճ եւ մի կարևոր խնդրի մասին։ Մենք պետք է եւ շատ անհրաժեշտ է, որպիսի այն մեր հայրենակիցներին, ովքեր այսպես սովորաբար միշտ չեն գնացել ընտրության, բացատրենք, որ պետք է գնալ ընտրության։ Եւ բացատրության համար միանշանակ ունենք պատճառներ։ Այսինքն, երբ որ հայ մարդը հասկանա, որ իր ձայնից բան է կախված, համոզված եմ, միանշանակ գնալու է։ Երբ որ հայ մարդը հասկանա, որ իր ձայնի համար հետո պատասխան է տալու սերունդների առաջ, միանշանակ կգնա։ Եւ ամենակարևոր հանգամանքը, որ փոքրիկ խմբակը անդադ տարածում է, որ մասնակցությունը քիչ է լինելու, այն օրը մի պաշտոնյա էլ ասում էր, անգամ խեղաթյուրում էր 21 թվականի մասնակցությունը, ասում էր 1 200 000 է եղել։ Իրենք շատ վախենում են մեծ թվից։ Հենց որ մեր ժողովուրդը գնաց ընտրության, հիշում ենք Հունգարիայի պատմությունը։ Միանշանակ, սենց թե նենց տարբերակ չունեն արդեն, բայց այդ դեպքում շատ ավելի հաստատակամ կլինի։ Եվ մի շատ կարևոր հանգամանքի մասին եմ ուզում խոսել, որ փոքրիկ խմբակը արդեն սկսել է իր ղեկավարի գլխավորությամբ չհարգել նաև մեր դատարանների որոշումները։ Շատ կարճ փոքրիկ անդրադարձ կատարեմ, որովհետև այդ թեման անընդհատ արծարծում ենք, խոսքը վերաբերում է հեցին։ Վարչական առաջի ատյանի դատարանը ֆիքսել է, որ հանձնաժողովը 4 կետ հանել է, մեկը վերաբերում է հավելագրումներին։ Այսինքն, որ վարչապետն ասում է, մտել են 3 միլիոն մարդու գրպան, դատարանը ֆիքսել է, որ սուտ է խոսում։ Բայց այդքանից հետո էլի նորից հայտարարում են նույնը։ Հիմա հետևություն, պատկերացրեք, ինչ աստիճան են վախենում պարոն Կարապետյանից եւ ձեզանից, որ արդեն սկսում են այդ կարգի ստեր տարածել։ Որպեսզի շատ չերկարացնեմ, խնդրում եմ, անցած անգամ Մալաթիայում էլ եմ խնդրել, մի վարժություն ենք կատարում ամեն օր 2-3 ընտրության չգնալու հակված քաղաքացու պետք է բացատրենք, որ պետք է գնան։ Եվ ես համոզված եմ, ամսի 8-ի առավոտյան կզարթնենք արդեն ուժեղ Հայաստանում։ Շնորհակալություն։